Ողջույն։ Այս դասընթացում մենք կծանոթանանք Python լեզվի սինտաքսին ու կգրենք մեր առաջին ծրագիրը։ Չնայած մեր առաջին ծրագիրը կարելի է ասել գրել ենք նախորդ դասընթացում, ծանոթանալով print ֆունկցիային, որն արտացում էր որևիցե տող, բառ կամ թիվ եւ ուներ հետեւյալ տեսքը։ Ահա, այնուհետեւ այն աշխատեցրինք, այս ֆայլը մենք աշխատեցրինք գրելով Python եւ ֆայլի անունը test.py եւ ստացանք hello world արժեքը։ Այսինքն այն արժեքը, որը մենք գրել ենք print ֆունկցիային։ Ինչպես նաև այստեղ կարող են գրել որոշակի մաթեմատիկական գործողություններ, այսինքն այն կարող է հանդիսանալ նաև որպես հաշվիչ։ Եվ այստեղ կգրենք արդեն առանց չակերտների, որպեսզի տող չհասկանա, օրինակ կգրենք 2+3։ Պահպանենք եւ այստեղ աշխատեցնենք ֆայլը։ Տեսեք, ստացանք 5 արդյունք։ Եկեք ավելի լավ է միանգամից բացեմ նրա ինտերպրետատորը եւ այստեղ կատարենք այդ գործողությունները, այսպես ավելի հարմար կլինի։ Ինչպես նաեւ, ինչպես կարող են գրել print եւ գրել բազմապատկում, օրինակ, այնուհետեւ սեղմել enter, տեսեք, ստացանք արդյունքը։ Նույնը կարող ենք անել առանց print գրելու, այսինքն եթե 3-ը բազմապատկենք 6-ով, նորից կստանանք 18։ Գույցն նաեւ աստիճան բարձրացնելու գործողություն, այն ունի հետևյալ տեսք, օրինակ 2 աստղանիշ է դրվում, այնուհետև այն աստիճանը, որը որ մենք ուզում ենք բարձրացնել, օրինակ 2, այսինքն 2-ի քառակուսին, այս դեպքում մեզ կարտացի 4։ Python լեզվում բաժանումն ունի որոշակի առանձնահատկություն՝ ի տարբերություն մյուս լեզուների։ Եթե ես այստեղ գրեմ ամբողջ թվեր, որոնք իրար վրա բաժանելուց ամբողջ արժեք չի ստանում, ապա նա ամեն դեպքում կվերադարձնի ամբողջ թիվ։ Օրինակ, եթե 5-ը բաժանենք 2-ին, ապա կստանանք 2 արժեքը, այսինքն նրա արդեն ստորագետից հետո եղած արդյունքը չի արտացում այստեղ։ Իսկ եթե ուզում ենք թիվը ճշգրիտ ստանալ, դրա համար պետք է գրել 5.0, այնուհետև բաժանած 2-ը։ Այժմ արդեն կստանանք մեր իրական թիվը 2.5։ Ինչպես նաև այստեղ գոյություն ունի մնացորդի հասկացողությունը, մնացորդով բաժանումը, որը ունի հետևյալ տեսքը. 5-ը բաժանած 2-ի, այստեղ կտա 1, այսինքն 5-ը բաժանում ենք 2-ի, մնացորդում մնում է 1։ Այս գործողությանը մենք դերևս կանդրադառնանք ավելի շատ ցիկլերի մեջ։ Ինչպես նաև հիշեք մի կարևոր պայման. Python-ը շատ խելացի լեզու է, եւ եթե մենք գրենք օրինակ 23-ից հանած 12.5, ապա նա տիպերի որևիցե խնդիր չի տա, այսինքն նա հասկանում է, որ մեկը ամբողջ թիվը, իսկ մյուսն իրական թիվ, եւ մեզ վերադարձնում է ճիշտ արժեք։ Այժմ եկեք բացենք մեր ֆայլը եւ որոշակի ձևափոխենք ու ծանոթանանք եւս մի ֆունկցիայի։ Այժմ կծանոթանանք մի նոր ֆունկցիայի, որը կոչվում է input։ Ընդ որում այս ֆունկցիան ունի տարբեր կրելացիվ Python 2.7-ում եւ Python 3-ի մեջ։ Python 2.7-ի մեջ այն փոխարինվում է raw input ֆունկցիայով, իսկ Python 3-ում օգտագործվում է միայն input անվանումը, որն ունի հետևյալ տեսքը։ Այստեղ որևիցե փոփոխականին մենք կգրենք input, քանի որ իմ մոտ SLR-ian դրված է Python 2.7-ը, ապա ես պետք է անպայման գրեմ raw input, որպեսզի իմ ինտերպրետատորը հասկանա այս ֆունկցիան։ Եվ այնուհետև արդեն փակագծերի մեջ կտան որևիցե հարց, օրինակ what is your name։ Այնուհետև print ֆունկցիայի մեջ կջնջեմ what-ը, այստեղ կգրեմ ստորակետ, ստորակետն արդեն չակերտներից դուրս, եւ name փոփոխականը։ Այժմ աշխատեցնենք այս ֆայլը, ինչ կստանանք։ Կգրենք Python test.py։ Ահա, եկավ առաջինը մեր հարցը, որն այստեղ ինտերպրետատորը մեզնից սպասում է, որպեսզի օգտագործողը ինչ որ տվյալներ ներմուծի, ինչ որ կատարում է input ֆունկցիան։ Ես այստեղ կգրեմ Նարինե, այնուհետև կսխմեմ enter եւ տեսեք տպեց hello Նարինե։ Սովորաբար Python լեզվի մեջ կեց ստորակետներ չի օգտագործում, այսինքն եթե մինչև այս դուք օգտագործել եք որևիցե այլ ծրագրավորման լեզու, օրինակ C++, եւ այնտեղ ամեն տողի վերջում դրվում է պարտադիր կեց ստորակետ, ապա այստեղ
պետք չէ որ դնվիր գետ ստորակետ։ Python-ը ամեն մի տողը հասկանում է նոր տող։ Այստեղ ընդամենը կարող ենք, եթե ուզում ենք մի տողով գրել, այստեղ դնել գետ ստորակետ, այնուհետև հաջորդ տողը բարձրացնել վերև, որը խորհուրդ չեմ տալիս, որովհետև կլինի ոչ ընթերնելի կոդ։ Դե ինչ, եկեք այս դասընթացն էլ այսքանով սահմանափակվենք, իսկ դուք միացեք մեզ և կշարունակենք սովորել միասին, ընդ որում հաջորդ դասընթացում մենք արդեն կուսումնասիրենք փոփոխականները։ Ճիշտ է, այս դասընթացում ես օգտագործեցի փոփոխականի հասկացողությունը, բայց մյուս դասընթացում ես ձեզ ավելի պարզ կներկայացնեմ, թե ինչ է փոփոխականը և ինչի համար է այն անհրաժեշտ։ Դե ինչ համար է այն անհրաժեշտ։